Դատական նիստերի դահլիճ մտնելը։ Այս քրեական գործի մասին ձեր դիտարկումները կասեք։ Տեսեք, այս քրեական գործը իրավական աճպարարության եւ մարդկային ողբերգության հերթական դրսևորումն է։ Սկզբի համար սա։ Ես չեմ ուզում ուշանալ դատական նիստից, խնդրում եմ համբերությամբ լցվեք, սպասեք, դուրս կգամ, բայց խնդրում եմ շատ կարճ իրար հետ համաձայնացրեք ինչ հարցեր, որովհետեւ մեկ այլ, չասեմ կարևոր, բայց պարտադրված հանդիպում էլ։ Ձեր թույլտվությամբ շատ կարճ մի հարցադրում, պարոն նախագահ։ Ձեր առաջին գործում դատավորի համար ճակատագրական։ Ձեր առաջին գործում դատավորի համար ճակատագրական դարձավ, երբ ինքը համակարգից հեռացավ։ Պարոն Հարությունյանը ասում է, որ ես առաջադրում եմ, ինչու չեն միանում խմբակցությունները, թող ինձ դարձնեն վարչապետ ժամանակավոր ու ձեզ է մեղադրում։ Ասում է Սերժ Սարգսյանի թիմը ասել էր առանց նախապայմանների կքննարկեն, հիմա չի ուզում։ Գիժեցնում են գործընթացը մեր։ Ո՞վ չեք ուզում Նիկոլին հեռացնել։ Բարի օր։ Ես դες չեմ թողնում ես։ Պարոն Սարգսյան, դուք թեկնածուն եք նախընտրելի, եթե Էդմոն Մարուքյանը Բաց խնդրեցի, չէ՞։ Դուք հնարավորություն ունենալու եք։ Այն հարցին պատասխանեմ, որ ով այսպես ա մտածում, ուղղակի խորհուրդ տվեք, թող գնան խմբակցության հայտարարությունը ուշադիր կարդան։ Եթե հայերեն լավ չեն հասկանում, ես կխնդրեմ խմբակցության ղեկավարին, ինքը մանրամասնի կբացատրի։